Հայաստանի եւ Արցախի սահմանների անվտանգությունը որքան վաղ վտանգված Քաթեր Խոսենտյանին, ինչպես նաեւ երկու օր առաջ Գորիս Կապան ճանապարհին Ադրբեջանը սահմանային մաքսային կետեր է տեղադրել եւ աշխարհական զարգացումների ֆոնին ինձ զարգացումներ է սպասում տարածաշրջանում։ Շնորհակալություն, շնորհակալություն հրավերի համար, հարգելի լրատվամիջոցներ, շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Մենք շատ բարդ ժամանակներ ենք ապրում եւ տարածաշրջանի առումով եւ ներքաղաքական առումով, եւ ինչպես տեսնում եք, նաեւ մեր հասարակությունը, մեր հանրությունը հնարավորությունի հետեւելու շատ ծանր, դժվար, ինչպես ընդունված է ասել, ցավոտ իրադարձությունների, որոնք ցավոք տեղի ունենում մեր պետության եւ մեր ժողովրդի կենսական շահերի հաշվին։ Արցախյան պատերազմը, որը կարող էր եւ տեղի չունենալ, որը ըստ էության տեղի ունեցավ մեր ապիկար դավադիր իշխանությունների տգետ չհաշվարկված անպատասխանատու քաղաքականության արդյունքում, փոխեց ամբողջությամբ տարածաշրջանում բոլոր տիպի հավասարակշռությունները, տարածաշրջանը վերածեց անկառավարելի քաոսի, որտեղ թուրք-ադրբեջանական տանդեմը առանց որևէ խոչընդոտների իրեն հարմար եղանակով իրականացնում է սեփական շահերի գեներացիա, եւ այդ գեներացիան հիմնականում տեղի է ունենում Հայաստանի Հանրապետության հաշվին։ Փոխվել է նաև խոշոր ուժային կենտրոնների վերաբերմունքը տարածաշրջանի նկատմամբ։ Այսօր տարածաշրջանում այս պահին տեղի են ունենում հյուսիս, հարավ և արևելք, արևմուտք աշխարհաքաղաքական խոշոր միջանցքների բախում, իսկ սա նշանակում է, որ շատ ավելի մեծ շահեր են բախվում, և այս մեծ շահերի բախման կետում մեր այսպես կոչված իշխանությունները որևէ կերպ չեն կարողանում գլուխ հանել, չեն կարողանում պաշտպանել մեր երկրի, մեր ժողովրդի շահերը, և շաբաթ առ շաբաթ Հայաստանի վիճակը գնալով շատ ավելի բարդանում է։ Արցախի հետ կապված վերջին մեկ տարիների ընթացքում Ադրբեջանը շատ ինտենսիվ ձևով իր հեռահար ծրագրերն է իրականացնում և գնալով փորձում է ամբողջությամբ ծածկել և ընդհանուր առմամբ շեղել Արցախի հարցի հետագա կարգավորման բոլոր հնարավորությունները, իսկ մեր իշխանությունները չեն կարողանում գտնել այն ճիշտ ժամանակը և ճիշտ կետը, որտեղից պետք է հետ դարձվի գործընթացը և պետք է հնարավոր լինի կանգնեցնել Ադրբեջանի այս հակահայկական և Արցախը հայաթափելու գործընթացը։ Ըստ էության, միակ հենման կետը Արցախի հարցում, որ մենք ունենք, դա ռուսական խաղարար առաքելությունն է և Մինսկի խմբի ձևաչափի դեռևս ֆորմալ գոյությունը։ Ըստ էության, որոշակի ժամանակ առ ժամանակ Մինսկի խումբը կենդանության նշաններ է ցույց տալիս, բայց Հայաստանը ցավոք չունի այն իշխանությունը դեռևս, որը հնարավորություն տա միջազգային հանրությանը վերադառնալ կարգավորման օրակարգերին։ Այսօր դեռևս մեր դավադիր իշխանությունները Արցախից ձեռքերը լվանալուց հետո շարունակում են իրենց վերընտրվելով, իրենց կեղծ լոզունգներով շարունակում են Հայաստանի Հանրապետության հաշվին, Հայաստանի Հանրապետության տարածքների հաշվին, Հայաստանի Հանրապետության ռազմավարական հենակետերի հաշվին իրականացնել թուրք-ադրբեջանական պրոյեկտը։ Տեսեք, երկու օր առաջ ըստ էության իբրև թե անակնկալ, բայց շատ սպասվող իրադարձություն տեղի ունեցավ, որի մասին մենք վաղուց ասել էինք, որ հաջորդ քայլերից մեկը լինելու է այն, որ Գորիս Կապան ճանապարհին, այսինքն Որոտանի ուղությամբ,
ադրբեջանցիները ըստ էության ունենալու են դնելու են նաև իրենց մաքսակետերը եւ այդ գործընթացի առաջին ծիծեռնակներ հենց այն էր, որ Իրանի Իսլամական Հանրապետության մեքենաներն են արդեն կանգնեցվում եւ տարբեր պատրվակով հարկվում կամ գանձվում իրենց տարանցիկ ծառայությունները։ Իսկ ով է որոշել, որ դա հենց պետք է իրականացնի Ադրբեջանը։ Որտեղ է որոշվել, որ ինչ որ քարտեզներով անհայտ դա ադրբեջանական տարածք է։ Այնինչ, ասես վարչապետ կոչվածը արդեն մի քանի անգամ կառավարության նիստում դա ներկայացնում է որպես ադրբեջանի տարածք։ Եթե չկա սահմանազատում, եթե չի արվել սահմանանշում, եթե չկա համապատասխան աշխատանքային խմբի ըստ էության փոխվարչապետերի կողմից ձևավորված եզրահանգումները, համաձայնությունները, ստորագրված փաստաթղթերը, կառավարություններին արվող առաջարկությունները, դրա հիման վրա կառավարությունների պետությունների ղեկավարների կողմից ստորագրված փաստաթղթեր, ազգային ժողովի կողմից վավերացված փաստաթղթեր, քննարկումներ հանրային, ով է որոշել, որ հենց ադրբեջանցիներին է տարածքը և ընդեղ նրանք պետք է իրականացնեն արդեն իրենց երկրի օրենսդրության համապատասխան մաքսային հսկումներ կամ մաքսային բացթողումներ։ Սա պետության նկատմամբ հանցագործություն է, որը իրականացվում է բացահայտ, խաբելով հասարակությանը, շեղելով հասարակության ուշադրությունը տարբեր անեական խնդիրների վրա, կեղծ, շինծու, և արդյունքում Սյունիքը, որը Արցախից հետո եղել է Հայաստանի Հանրապետության ռազմավարական նշանակության կարևորագույն խաղակարդը և կարևորագույն առանցքային խնդիրը Հայաստան պետության գոյության համար, հայ ժողովրդի անվտանգության համար, տնտեսական, պարենային, կոմունիկացիոն, ֆիզիկական անվտանգության ապահովման, էներգետիկ անվտանգության ապահովման երաշխիքներից մեկը Նիկոլը առանց խղճի խայթի հանձնում է։ Հանձնում է, որովհետև ա կամ այդպեսի խնդիր է դրված իր առաջ այն ուժերի կողմից, որոնք նրանց բերել են իշխանության, բ կամ չունի բավարար գիտելիքներ և կապիտուլացիոն ակտ ստորագրելուց հետո չունի նաև քաղաքական կշիռ, հեղինակություն, որպեսի կարողանա պաշտպանել իր ժողովրդի, իրեն ընտրած ժողովրդի շահերը։ Իրեն ընտրած ժողովրդի որոշ հատված այսօր նույնիսկ մի շարք բնակավայրեր այդ տարածքում ճանապարհամերձ հատվածներում հայտնվելու են շրջափակման կամ կիսաշրջափակման մեջ, հայտնվելու են ակցիաների մեջ։ Ցավոք, սա նոր չի, որ մենք այսպես իրադարձությունը տեղի ունեցել հետո վերելուցել ենք։ Շուրջ մեկ տարի, նոյեմբերի 10-ի այդ տարությունից հետո և կապիտուլացիոն ակտը ստորագրելուց հետո մենք անընդհատ այս մասին ասել ենք։ Ցավոք որևէ ուշադրություն չի դարձվում, ցավոք ընտրությունները, որը որ կարող էր փոխել իրավիճակը և Հայաստանին վերադարձնել իր հեղինակությունը, հայ ժողովրդին վերադարձնել իր արժանապատվությունը, Արցախին վերադարձնել ապագան կանխորոշելու հնարավորությունները, այդ հնարավորությունը հայ ժողովրդը կորցրեց հունիսի 20-ին այս տարվա, ընտրելով եւ կամ եւս մեկ անգամ վերընտրելով, ինչպես իրենք են ասում, պողպատյա իբրև թե մանդատ տալով մի խմբի, մի խունտայի, որոնք ոչ արդեն իսկ ապացուցել էին, որ Հայաստանի պետական եւ հայ ժողովրդի ազգային շահերը իրենց օրակարգում չեն մտնում, չկան։ Հիմա ինչ անել այս իրավիճակում և ինչպես դուրս գալ այս իրավիճակից։ Իրավական առումով դեռևս աշխատանք կա անելու և եթե հնարավոր լինի ընդդիմությանը հավաքել հասարակության մեծամասնության աջակցությունը, իրավական սահմանադրական եղանակով իշխանափոխություն իրականացնել, պահանջել իշխանապողություն, պահանջել դավադիր իշխող ուժի հրաժարականը, ստեղծել նոր իրավիճակ,
նոր քաղաքական իրավիճակ Հայաստանում, որոշումների կայացման նոր մեխանիզմ և ստիպել, որպեսզի միջազգային հանրությունը հաշվի նստի նոր իրավիճակի հետ Հայաստանում ստեղծած, հավատացեք, դա հնարավորություն կտա շատ խնդիրներ վերականգնել, շատ խնդիրներ լուծել ի նպաստ իշա Հայաստանի Հանրապետության։ Հիմա տեսեք, հյուսիս հարավը եղել է միշտ Հայաստանի Հանրապետության համար կարևորագույն խնդիր, ռազմավարական կարելի ասել նշանակության խնդիր, և շատ երկար ժամանակ Հայաստանի Հանրապետությունը հյուսիս հարավ իր ճանապարհով և նախագծով այդ գլոբալ աշխարհակահական պրոյեկտի մասը կազմել։ Այսօր ադրբեջանցիները թուրքերի հետ միասին, երբ որ Նախիջևանը Ադրբեջանի հարավային տարածքների հետ կապելու միջանցքի խնդիր է դրել, բնականաբար դրանով փորձում է Իրան-Ռուսաստան առանցքը փոխել, այսինքն հյուսիս հարավը փոխել արևելք արևմուտքով, այսինքն չինական շուկան, Չինաստանի շուկան դեպի Եվրոպա, դեպի արևմուտք, կապել Ադրբեջանի Թուրքիայի վերահսկողության տակ գտնվելիք կոմունիկացիայով։ Դա նշանակում է Հայաստանին դուրս թողել որևէ տիպի ազդեցությունից և թեկուզ չնչին անգամ դերակատարությունից։ Եվ սուտ է ասում վարչապետ կոչվածը, որ միջանցքային տրամաբանություն չկա, եթե ադրբեջանցները միջանցքային տրամաբանություն էին ասում, մենք չէինք համաձայնվում, իբրև թե իրենք չէին համաձայնվում, հետևաբար նաև իրենք որոշեցին, ադրբեջանցները որոշեցին, որ Կորիս կապան ճանապարհը այդ դեպքում իրենց ադրբեջանական տարածք պետք է լինի։ Այսինքն ըստ էության կատարվել է ապօրինի ինչ-որ գործարք, և ես չեմ հավատում, որ ադրբեջանցները առանց համաձայնության ընդեղ բերել և մաքսակետեր են դրել։ Դա չէր կարող առանց համաձայնության լինել, առնվազն Ռուսաստանի Դաշնությունը դա չէր կարող թույլ տալ։ Դա նշանակում է, որ Հայաստանի համաձայնությունը ևս այստեղ ինչ-որ ձևով թաքնված կամ չգիտեմ բանավոր կամ ինչ-որ ձևով եղել է։ Պարզ չի, որ մանկապատանեկան այս խաղերի միջոցով, դե եթե դուք այդտեղ եք դնում, մենք էլ կբերենք ուրիշ տեղ, կդնենք մաքսը, դրեք, ում համար եք դնելու, եթե այդ ճանապարհը չի գործելու որպես միջազգային ճանապարհ, եթե նոր սարքված, այսպես անիմաստ անընդհատ գովերքվող նոր ճանապարհը Տաթև աղվանի, հա, այդ ճանապարհը շատ դեպքերում աշխարհակահական առումով այնքան մեծ գրավչություն չունի, որ կարողանա ամբողջ ծավալով ապահովել հյուսիս հարավ աշխարհակահական պրոյեկտի նշանակությունը։ Իրենք էլ են արդեն ասում, որ որոշ դեպքերում դա աշխարհագրորեն արդեն նաև անհարմարություններ է բերում տարբեր տիպի տարանցումների համար։ Այսինքն մենք հիմա գտնվում ենք մի իրավիճակում, որ Հայաստանի Հանրապետություն ունենալով փայլուն շանս վերականգնելու իր թեկուս տարածաշրջանային նշանակությունը, սրանց միջոցով Հայաստանի Հանրապետությունը այդ շանսն էլ ամբողջությամբ ձախողում է։ Հիմա հարց առաջանում, ինչի են սրանք մնացել իշխանության, ինչի սրանք պայքարեցին իշխանության համար, ինչի սրանք նորից խաբեցին մեր հասարակությանը, հավատացրեցին, որ իբրև թե սա պրոյեկտ բաներ ունենք, ապագա ենք ստեղծում, խաղություն ենք բերում և այլն և այլն։ Ոչ մի խաղություն էլ չեն բերում։ Պատերազմի ռիսկային վտանգները ինչպես եղել են, այնպես էլ շարունակվում են գոյություն ունենալ, և այս իրավիճակում Սյունիքը ևս դառնում է շատ վտանգավոր բախման կետ, և այդ բախման կետը կարող են հրահրվել դրսի ուժային կենտրոններից, իսկ Թատերաբեմը ցավոք կարող է լինել հենց Հայաստանի Հանրապետության տարածքը, տուժողները կարող է լինել Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Սրանք չեն հասկանում, այսինքն սրանք պատասխանատու չեն իրենց ասացների, իրենց արածների համար, սրանք չեն պատկերացնում Հայաստանի Հանրապետության քաղաքացու անվտանգության կարևորությունը, սրանք չեն հասկանում, որ տնտեսություն չես կարող զարգացնել, քանի դեռ դու անվտանգության խնդիր ունես։ Սրանք չեն հասկանում, որ ներդրումներ չեն կարող լինել, քանի դեռ դու քո դերը, տեղը,
արժեքը, կշիռը, հեղինակությունը չունես միջազգային հանրության մեջ և չես կարող երաշխավորել որևէ մեծ կամ փոքր ներդրում միջազգային։ Եվ հետևաբար այս իրավիճակում շատ կարևոր է, որպեսզի մեր քաղաքացիները ուղղակի հասկանան այս զարգացումները, փորձեն պարզ պատկերավոր, թեկուզ մակերեսային պատկերացնել, թե իրականում ինչ է տեղի ունենում Հայաստանի Հանրապետության շուրջ, ինչ որ տեղի ունենում դա ոչ թե շուրնուխի որոտանի բնակիչների պրոբլեմն է, դա բոլորիս պրոբլեմն է, դա Աշոցքում ապրող մեր քաղաքացիների պրոբլեմն է, որը առնվազն 450 կիլոմետր հեռու է նշված տարածքից։ Այսինքն մենք պետք է կարողանանք ազգովի հասկանալ, որ մեր պետության հետ, մեր այդպես Աստծուց մնացած մի փոքր հայրենիքի հետ կատարում է շատ բախտորոշիչ զարգացումներ և ցավոք ի վնաս մեզ, և վտանգները գնալով ավելի ու ավելի են մեծանում։ Մենք տեսնում ենք Ադրբեջանի լկտի վերաբերմունքը Արցախում, այդ թվում նաև խաղարարների կողմից վերահսկվող տարածքում։ Մենք տեսնում ենք Ադրբեջանի լկտի վերաբերմունքը և գործողությունները Հայաստանի սահմանամերձ հատվածներին, ամբողջ արևելյան հատվածով մեկ։ Մենք տեսնում ենք Ադրբեջանի լկտի վերաբերմունքը քաղաքական բանակցային գործընթացներում։ Մենք տեսնում ենք Թուրքիայի այսպես շատ հանդարտ, ինքնավստահ ներկայացվածությունը Հարավային Կովկասում, այդ թվում նաև Հայաստանի հաշվին։ Մենք տեսնում ենք մեր երկրի ներսում գոյություն ունեցող ծայրաստիճան անտարբերություն, երկու անգամ ավելի բարձր աշխատավարձ ստացող ոստիկանների անհասկանալի պահված, իբրև թե օրենք ենք պահպանում, վաղը այդ պետությունը չի լինելու, որ օրենք է լինի, որ դուք էլ պահպանեք և արգելի ոստիկաններ, դուք էլ դառնալու եք գաղթականներ մյուսների պես ձեր երեխաներով հանդերձ, ինչն եք պահպանելու, ումից եք պահպանելու, դուք էլ չգիտեք, չեք հասկանում որովհետև։ Իսկ այն փոքր մասը, որը փորձում է հանրությանը արթնացնել, թևերը ոլորում և տանում են անհայտությամբ, տանում բաց են թողում նորից, այնքան որ ընդդիմության ակցիան չհաջողվի, ընդդիմության գործողությունները չհաջողվի, իսկ ընդդիմությունը, հավատացեք այսօր, իշխանության համար չի պայքարում։ Եթե իշխանության համար պայքարող լինել, ընդդիմությունը կբավարարվեր նրանով, ինչ որ ունի ազգային ժողովում, կասել է լավ, երկու հատ ֆրակցիա ունենք, աշխատենք միջև հաջորդ ընտրություններ։ Ոչ, միջև հաջորդ ընտրություններ Հայաստանի Հանրապետություն կարող է ուղղակի չլինել, սրանք էլ փախած լինեն։ Հետևաբար այս իրավիճակում մենք պետք է բոլորս կարողանանք, ինչքան մտածող մարդ կա մեր երկրում, ինչքան սրտացավ մարդ կա մեր երկրում, պետք է կարողանանք նախ և առաջ հասկանալ իրավիճակի լրջությունը։ Ընդդիմության հրավիրված հանրահավաքին չի նշանակում, որ եկեք ինձ աջակցեք, ես դառնամ այսինչ պաշտոնյան։ Ոչ, չկա այսօր նման օրակարգ։ Ընդդիմության օրակարգը մեկն է, եկեք հավաքվենք, մեր երկիրը դուրս բերենք այս ողբերգական իրավիճակից, որի մեջ հայտնվելու թիվ մեկ և գլխավոր պատճառը այսպես կոչված թավշյա հեղափոխության արդյունքում իշխանության եկած դավադիրների խունտան է։ Սա է մեր իրականությունը, աշխարհակաղակական առումով նաև վտանգների և հետագա բարդությունների առումով շատ շատ խորը կարելի է վերլուծություններ անել, թե ինչ բարդություններ ենք մենք ունենալու, ամենապարզ կենսական նշանակության խնդիրների առաջ են կանգնելու, սկսած ջրային ռեսուրսներից, կոմունիկացիաներից, սկսած հողային տարածքներից, կենսական նշանակություն ունեցող խնդիրներից, գյուղատնտեսական խնդիրներից, էներգետիկ խնդիրներից, պարենային անվտանգության խնդիրներից, այսինքն մի հսկայական պրոբլեմների շղթայի մեջ ենք մենք հայտնվելու ապագայում, չունենալով անվտանգային օղակներ, չունենալով նորմալ իշխանություններ, որոնք որ առնվազն 5-10 տարվա հաշվարկով չեն ապահովում մեր քաղաքացու կենսագործունեությունը, ոչ սահմանամերձ հատվածներում, ոչ էլ Հայաստանի Հանրապետության այլ բնակավայրերում։ Դեռ հələ անկլավների խնդիրը Ադրբեջանը վստահ են բարձրացնելու է, դեռ հələ պարզ չի, թե Հայաստանի էլ որ սահմաններ, այսինքն ոչ թե պարզ չի, մեր համար պարզ է, բայց
հանրայնացված չի դեռ, թե այլ որտեղ կարող են նրանք բերել և մի գիշերվա մեջ որոշել, որ մաքսային կետեր պետք է տեղադրեն։ Այսինքն այս ամբողջ այս ողբերգությունը, այս վատ երազը, որի մեջ մենք ապրում ենք, մեր հասարակությունը պետք է ավարտել, այսպես չի կարելի շարունակել։ Սա այն իրավիճակը չի, որ դե լավ, մի քիչ էլ համբերենք, այսա կարող է մի բան պարզվի։ Վստահ եղեք, որ պարզվելուց ցավոք պարզվելու է միայն վատը, միայն ավելի ու ավելի վատթարագույնը, եթե այսպես շարունակենք։ Սրանց ես շատ չեմ էլ մեղադրում այս իշխանություններին, չնայած վստահ եմ, որ սրանք գործողությունների մեջ և դավադրությունն է, և տգիտությունը, և դիլետանտությունը, որովհետև նախ իրենք չեն կարողանում, չունեն այդ մասնագիտական և քաղաքական գիտելիքները կամ քփորձառությունը, չունեն ուղղակի, կարող են նույնիսկ շատ են ուզում, հասկացել են և շատ են ուզում այս վիճակից դուրս գա, բայց կյանքը ցույց է տալիս, որ անընդհատ ավելի ու ավելի վատ վիճակի մեջ են հայտնվում։ Երկրորդը, կապիտուլացիա ստորագրած որևէ պետության ղեկավար համաշխարհային պատմության մեջ նախ չի շարունակել, որովհետև եթե նույնիսկ շարունակել էր, չէր հաջողելու, նրանք թույլ չէին տալու, որ հաջողի։ Կապիտուլանտին պահում են իշխանության միայն մի դեպքում, որպեսզի կապիտուլացիան շարունակվի, որովհետև դա այն իշխանությունն է, որը պատրաստ է իր պետության հաշվին գնալ զիջումների։ Հիմա միջև ուր է գնալու զիջումների։ Մնալու է միայն Երևանը իր շրջակայքով։ Թույլ ենք տալու, համակերպվելու ենք դրա հետ։ Սա է հարցը։ Եվ սա համաժողովրդական հարց է, սա հանդիմություն իշխանություն հարաբերությունների հարց չի։ Հանդիմությունը իր համեստ ռեսուրսներով, համեստ հնարավորություններով, ամենօրյա պայքարով, անընդհատ խոսելով, անընդհատ մեկնաբանելով, անընդհատ և փողոցում, և ազգային ժողովում, և տարբեր հարթակներում, դեբատների, հարցադրումների, ակցիաների, դիմադրության շարժումներ կազմակերպելու միջոցով փորձում է մասնակից լինել։ Կա նաև կեղծ ընդդիմադիր հատվածը, որոնք, որ վստահ եմ, Հայաստանի Հանրապետության շահերին չեն ծառայում և ստեղծված են բոլորովին այլ նպատակների համար։ Սա ևս պրոբլեմներից մեկն է։ Այլապես ամբողջ ընդդիմությունը այսօր միավորված կլիներ։ Թեկուզ և նրանք էլ են նույն բանն ասում։ Թեկուզ և նույն բանն են ասում, բայց ասելն այլ բան է, անելն այլ բան է։ Հետևաբար մենք այսօր ունենք մի իրավիճակ բազմաթիվ անհայտներով հավասարում, որի լուծումը այս իշխանությունները չունեն և չեն կարող ունենալ։ Լսեք, ազգային ժողովում իշխանությունը միակ վայրն է, միակ քաղաքական մարմինն է, որտեղ կառավարությունը հաշվետու է։ Բազմաթիվ հարցադրումներ են արվել։ Մենք չենք լսել թեկուզ մեկ հոդաբախշ բացատրություն, որն է մեր իշխանության քաղաքականություն այս կամ այն հարցի վերաբերյալ։ Խաբեություն, փոխադարձ մեղադրանքներ, փոխադարձ վիրավորանքներ, մանիպուլյատիվ հայտարարություններ, թատրոն, ծեծուջարդ, սա է իշխանության մաքսիմումը, ինչը որ կարողանում են անել։ Սրանք չունեն Հայաստանի Հանրապետությունը այս իրավիճակից դուրս բերելու որևէ թեկուզ փոքր ծրագիր, փոքր հնարավորություն, փոքր պատկերացում անգամ։ Այսքան։ Իրավունքներ, պարոն Զաքարյան, դուք նշեցիք, հա, այս վտանգավոր իրավիճակի մասին, սակայն այն բացեցնելու լուծումը ինչպես եք տեսնում, հա, հետ հանչել այն հանձնարությունները, որոնք մենք վերցրել ենք նոյեմբերի 9-ի և հունվարի 11-ի, այսպես ասած, հայտարարություններով, թե այլ կերպ եք տեսնում սա, և 3+3 ձևաչափի մասին կուզեի նշեք, թե որքանով է սա մեզ համար որպես հեռանկարային, որովհետև ըստ էության Ռուսաստանն էլ է համաձայն դրան և այս իշխանությունն էլ դեմ չէ։ Տեսեք, քաղաքականության մեջ անհնարին ոչինչ չկա, չկա անհնարի ոչինչ, և շատ իրավիճակներում նույնիսկ անհավանականությունները կարող են
պրոֆեսիոնալ քաղաքական գործիչների պարագայում դառնալ շատ հավանական։ Ամբողջ խնդիրը կախված է նրանից, թե շահերը ինչպես են գեներացվում։ Երբ որ մենք կունենանք նորմալ իշխանություն, եթե իհարկե դա շատ ուշ չլինի, իսկ արդեն իսկ մենք կորցնում ենք բոլոր հնարավորությունները, նորմալ իշխանության պարագայում կարելի է ոչ թե վերանայել, կամ ոչ միայն վերանայել, այլ որոշակի վերափոխումներ իրականացնել, այդ նաև նոյեմբերի 9-ի հայտարարությունը, որովհետև առնված նրա երկու կետը կատարված չեն, և կատարված չեն Ադրբեջանի կողմից, և ստիպել, որպեսզի նրանցում արվեն որոշակի փոփոխություններ։ Այն ինչ որ սրանք կատարել են, ցավոք շատ ափալ-թափալ հողերի տարածքների հանձնում եւ այլն, դա այս պահի դրությամբ անհնարին է որևէ կերպ վերականգնել կամ փոփոխություն մտցնել, անիմաստ է փոփոխություն մտցնել։ Նման պարագայում փոփոխություն պետք է մտցնել աշխարհագրության մեջ, ոչ թե փաստաթղթի տեքստերի մեջ։ Բայց այն ինչ որ փաստաթղթի տեքստերից այն մասը, որ կատարված չէ, դա մուտք քաղաքականության արդյունքում հնարավոր է վերանայել նոր բանակցությունների միջոցով։ Երկրորդը, ես նկատի ունեմ ինչպես նաև Սյունիքի շուրջ կոմունիկացիաների վերաբերյալ, այնպես էլ Արցախի կարգավիճակի և գերիների վերադարձի վերաբերյալ։ Սրանք մեկը մյուսի հետ շահկապված են, իսկ սրանք այս իշխանությունները նույնիսկ քաղաքական համարձակություն և կամք չունեն որոշակի հարցեր բարձրաձայն ասել, անտեսում են։ Հաջորդ խնդիրը իհարկե ուժերի միջազգային կերտելությունների, ովքեր որ տարածաշրջանում ունեն հնարավորություններ, ուժեր, նրանց հետ համաչափ և հետևողական աշխատանք իրականացնելն է։ Եվ այդ ուժերի համադրման, շահերի համադրման արդյունքում շատ հստակ կերպով հնարավոր է Հայաստանի Հանրապետության շահը անվտանգային շահն առաջին հերթին լիարժեք ապահովել, ստիպել Ադրբեջանին հարգել Հայաստանի Հանրապետության անվտանգային և ռազմավարական շահերը, ես ասում եմ ստիպել, ոչ թե խնդրել, ոչ թե համակերպվել, ստիպել բարի բունի մասով, իսկ դրա հնարավորությունները կան։ Այսօրվա համաշխարհային զարգացումների դասավորվածությունը մեզ դա թույլ է տալիս։ Սրանք, որից եմ ասում, կամ դավադիր են, կամ կապիտուլացված և տգետ, և չեն կարողանում դա իրականացնել, կամ չեմ տեսնում դա։ Խելքները չի հերիքում հետքը, ոչ էլ դուխներն է հերիքում։ Հետևաբար, փոխելով իշխանությունները, նորից եմ կրկնում, փոխվում է իրավիճակը Հայաստանում, գալիս է նոր հարաբերակցություն, նոր օրակարգ, և այդ օրակարգը լիարժեք իրատեսական օրակարգ է։ Այո, հնարավոր է իրականացնել վերանայումներ, այո, հնարավոր է Սյունիքի հատվածում ամբողջությամբ փոխել իրերի դասավորվածությունը այնպես, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը լինի իր սուվերեն տարածքի բոլոր տիպի կոմունիկացիաների նկատմամբ միակ վերահսկողը և միակ թելադրողը, միակ։ Ինչ վերաբերում է 3+3-ին, ապա այդ պրոյեկտը, որը որ առաջարկվել է, առնվազն երկու խնդիր ունի, որոնք որ պետք է ամբողջությամբ հասկանալ։ Ես կարծում եմ, որ 3+3-ը Հայաստանի Հանրապետության շահերի տեսանկյունից այս պահին դեռևս չի արտահայտում, քանի դեռ լիարժեք չի օրակարգի վրա, քանի դեռ լիարժեք տեսք չի ստացել Արցախի խնդրի կարգավորման օրակարգը, և քանի դեռ Հայաստանի Հանրապետության անվտանգային գոտին սահմանազատումներ և սահմանանշումներ, հասկացությունները, գործողությունները չեն կապակցվել Լեռնային Ղարաբաղի կարգավորման գործընթացի հետ, և չկան հավասարակշռող այն բոլոր մեխանիզմները, որ պարագայում Հայաստանի Հանրապետությունը ինչ փաստարկներ և ինչ արգումենտներ պետք է կիրառի։ Իսկ դա քաղաքականություն է, դա խաբեություն չէ, դա այսպես վերկենալ ելույթ ունենալ, մարդկանց խաբել չէ, դա
միմոսություն անել չէ, ինչպես որ ծրանք անում են։ Դա գժի տեղ դնել չի իրանց, ինչպես որ գժի տեղ դրեցին ու ամբողջ երկիրը հասցրեցին ես աղետի։ Հետևաբար կան հնարավորություններ և իրական հնարավորություններ լիարժեք գործընկերություն կառուցելու դաշնակիցներ իրական ոչ թե նոմինալ դաշնակիցների կամ դաշնակցային գործողություններով դուրս գալ և շատ արագ դուրս գալ ես իրավիճակից, շատ արագ, և ստեղծել բոլոր պայմանները, որպեսզի արցախցիները վստահ լինեն, որ Արցախում ապրելով առնվազն անվտանգային խնդիրը երկարաժամկետի համար լուծված է։ Իսկ մեզ այսօր պետք է, որպեսզի Արցախում արցախցիները հանկարծ Արցախից դուրս գալու որևէ մտադրություն չունենան։ Իսկ եթե այսպես շարունակվի, սրանք մնան իշխանության, մենք Արցախն էլ ենք ցավը կորցնելու։ Ուրեմն սրանք ասում են, մենք շատ ճանապարհներ ենք կառուցել, ասֆալտապատել, չէ՞, բայց չեն ասում, որ 3 անգամ ավելի շատ ճանապարհ ասֆալտապատված, հանձնել են թշնամուն, հանձնել են թշնամուն։ Չեն ասում, որ այդ բանը, ինչ որ գյուղում ասֆալտապատված ճանապարհը Հայաստանի Հանրապետության անվտանգության խնդիրը չի լուծելու։ Այդ գյուղացիների խնդիրն է 3 տարով, ասենք թե, լուծելու։ Բայց Հայաստանի Հանրապետության անվտանգության խնդիրը ինչ-որ գյուղում ասֆալտ անելու մեջ չի։ Հետևաբար ես հասկանում եմ, որ մարդկանց ոնց կարելի է խաբել, բայց արդյոք մենք ապրում ենք այն ժամանակամիջոցում, որ մարդկանց խաբելն արդարացվում է։ Այսինքն ես ձեզ խաբեմ, փաղաքշեմ, ձեզ ջան ու ջիգիար ասեմ, բայց ձեր ամբողջ տունը, գույքը, գոյության իրավունքը, անվտանգության իրավունքը ձեռքներիցդ վերցնեմ։ Մի օր էլ հենց որ արդեն էլ չխափեմ, հասկանաք, որ ինչ է կատարվել ձեր հետ։ Հետևաբար ընդդիմությունը պետք է կարողանա հասարակությանը հետ խոսելուն զուգահեռ, ուղղակի մեր մարդիկ, նորից եմ ասում, մեր քաղաքացիներ, մեր ժողովրդին պետք է լրատվամիջոցներն էլ այս գործում շահագրգիռ լրատվամիջոցները լիարժեք ներգրավեն, որ մարդկանց բացատրեն, հարգելիներս, այստեղ իշխանության նախկինի ներկայի պատերազմ կամ բան չի, պայքար չի, ոչ մի նախկին չի ցանկանում վերադառնալ իշխանության, ոչ մի, բայց բոլոր նախկիները ունենալով, նախկին պայմանական եմ, հա, ասում ես, կարծրատիպերի լեզով, որովհետև պարզ չի, թե այսօր Նիկոլի մոտ ավելի շատ նախկին կա, քան ընդդիմության ժարքերում։ Նիկոլի տիմ ցուցակները, որ վերցնեք նայեք, բոլոր նախկիններն են։ Ինչևից է, պայքարը նախկինի ներկայի մեջ չի, պայքարը մենք ուզում ենք ունենալ մեր սեփական պետությունը, մեր երեխաներին, մեր թոռներին ժառանգել Հայաստան, թե բոլորս պատրաստ ենք վաղը մյուս օրը ստեղ ինչ կա չկա հանձնել թուրքերին և գնալ դառնալ լրացնել 7 միլիոնանոց սփյուռքի շարքերը, դառնալ 10 միլիոն սփյուռք անհայրենիք։ Մեր բանակը միշտ էլ եղել է պաշտպանական։ Մեր բանակը միշտ եղել է պաշտպանական։ Այ Նիկոլը լավ կաներ այդ հարցին պատասխաներ, ինքն իր արած այն արտահայտությանը, որ երբ որ նախկին պաշտպանության նախարներից մեկն ասեց նոր պատերազմ, նոր տարածքներ, իրեն հարցրեցին, բա ինչ ասում քո պաշտպանության նախարարն, ասում է, ես եմ իրան ասել, եթե այլ բան ասեր, ես իրան աշխատանքից կազատեի, հիշում եք Նիկոլի այդ հայտարարությունը։ Այսինքն ինչ, այն ժամանակ հարցակվող բանակ էր, տարածք նվաճող բանակ էր, հիմա բանը դարել է պաշտպանական բանակ։ Բոլոր բանակներն էլ աշխարհի պաշտպանական բանակ են։ Հիմա որ Սիրիայի
terroristական խմբավորումներին էլ հարցնեք, ասելու են մենք պաշտպանություն ենք իրականացնում, մենք հարձակում չենք իրականացնում։ Աշխարհում չկա հարձակվողական բանակ։ Յուրաքանչյուր զինված ուժեր ունի մեկ նպատակ. Իր պետության տարածքային ամբողջականությունն ապահովել, իր ժողովրդի ֆիզիկական անվտանգությունն ապահովել։ Դրա համար, եթե անհրաժեշտ է մարտական գործողությունների մեջ նաև հակառակորդին դեպի իր տարածքի խորքը ետ մղել, դա չի նշանակում նվաճողություն, դա նշանակում է մարտական գործողությունները հետ մղել քո սահմաններից, քո բնակավայրերից։ Նվաճողությունն է, երբ որ դու ագրեսիա ես իրականացնում, իսկ Հայաստանի Հանրապետությունը երբեք իր ստեղծման օրվանից Հայաստանի Հանրապետության զինված ուժերը իրենց առջև ագրեսիայի խնդիր երբեք չեն ունեցել։ Հակառակը նրանց խնդիրն էր հակառակորդի ագրեսիան կասեցնել և հետ մղել։ Այնպես որ թող Նիկոլը անիմաստ հայտարարություններ չանի, Ադրբեջանի ականջները շոյող հայտարարություններ չանի, դա վախեցած մարդու հայտարարություն։ Այսինքն առաջի դասարանցին ասի, որ իր նպատակը տառերը սովորելն է, ով չգիտի, որ առաջի դասարանցու նպատակը տառերը սովորելը պետք է լինի։ Այսինքն դա նման հայտարարություն ինքը մեր լսարանի, մեր ժողովրդի համար չի անում, դա Ադրբեջանի համար անում, որ հանգիստ եղեք, այս ժողովուրդը լրիվ թուլացած, լրիվ բանից ընկած, այսպես ասած, բարոյալքված վիճակում է գտնվում, դուք ոնց ուզում եք ձեր խնդիրները լուծեք։ Իրականում այսօր Ադրբեջանի բանակը և զինված ուժերը շատ ավելի բարոյալքված վիճակում են, շատ ավելի թույլ վիճակում են, անկարող վիճակում են, և եթե մենք նորմալ իշխանություններ ունենայինք, Ադրբեջանը այսքանից հետո խելոք կգար, կնստեր սեղանի շուրջ, ոչ թե սրանց հետ կխոսեր այնպես, ինչպես ինքն է կամենում։ Պարոն Զաքարյան, դուք նշեցիք, որ իրավական և սահմանադրական ճանապարհով են այնպես լուծում գտնել, հա, դեռ հույսեր կապում եք սահմանադրական դատարանի հետ, և տարածքային ամբողջականության երաշխավոր էր նաև Հանրապետության նախագահը, սակայն ասում ես այդ հարցերում, ինչպես ասած, կոմպետենտություն չունեմ, ինչ կասեք և սահմանադրական դատարանի, և Հանրապետության նախագահի դրության մասին, իրենք ասելիք չունեն, թեկուզ ճանապարհ հանձնելու հարցում։ Telegram անլիկում։ Ինչ պետք է ես ասեմ մի բանի մասին, որը առավել քան ակնհայտ է, որի շուրջ մեր բակի երեխաներն են արդեն հումորով և հեգնանքով խոսում, որի վերաբերյալ։ Ինչ պետք է ես ասեմ հիմա, ցավալի է, առնվազն ցավալի է։ Ես ընդամենը ոստիկանության օրինակ բերեցի, բայց ցավոք մնացած բոլոր պետական կառույցներն են այս անտարբերության և պետությունը սեփական ձեռքերով խեղդելու գործով են զբաղված, այդ թվում նաև Հանրապետության նախագահը։ Դեք ռուսական ասացվածքը չէ՞, «մայախատս կրայվես» իրավիճակը հանցագործության է հավասար։ Բոլոր նրանք, ովքեր տեսնում, հասկանում են և լռում են կամ համակերպվում են, ոչ մի բանով պակաս չի նրանց գործած մեղքը այս կապիտուլանտների գործած մեղքից։ Հետևաբար, թող ոչ մեկ հետո չասի, բայց ես գիտես, պատմությունը միևնույն է, բոլորին է անդրադառնալու, բոլորին։ Աստված մի արած է, որ այդ պատմությունը հենց այդպես ողբերգական էլ ավարտվի։ Ես հույս ունեմ, որ մենք կարողանալու ենք փոխել պատմությունը, մեր պետության պատմությունը, այս ողբերգական էջը մենք թերթելու ենք, դուրս են գալու շատ ավելի հուսադրող, շատ ավելի ամուր, շատ ավելի հեռանկարային և Հայաստանի Հանրապետության բնականոն զարգացման բոլոր ռեսուրսներն ապահոված նոր էջ։ Բայց դա անելու ենք առանց Նիկոլի, առանց Նիկոլիզմի։ Նիկոլիզմը պետք է պատասխան տա հայ ժողովրդի առաջ։ Ես չեմ ասում, որ ամեն ինչում իրենք մեղավոր են, բայց գլխավորում, ամենագլխավորում, այսինքն քաղաքական որոշումները կայացնողը, ովքեր է եղել, դա ոչ ոստիկանությունն է եղել, ոչ զինված ուժերը, ոչ մյուսը, ոչ մյուսը, քաղաքական որոշման արդյունքում մենք այս ողբերգական իրավիճակում հայտնվել։ Կարող է ինչ-որ մի զորամասի հրամանատար վատա կատարել իր պարտավորությունը, մի ինչ-որ դասակ վատա կռվել, կամ վատա կատարել մարտական առաջադրանք, կարող է,
աշխարհում չկա այդպիսի բանակ, իդեալական բոլոր խնդիրները լուծող, բայց ով է քաղաքական պատասխանատուն երկրի, պատմությունը դա է հարցնում։ Եվ հետևաբար նաև սրանք պատասխանատու պետք է լինեն, իսկ մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի դուրս գանք այս ողբերգական իրողությունից, իրականությունից, փոխենք մեր պետության այս ընթացքը, փոխենք նրա օրակարգերը, աշխարհին ներկայանանք նոր քաղաքական դեմքերով, նոր քաղաքական օրակարգով, նոր քաղաքական ասելիքով և ստիպենք, որպեսզի հաշվի նստեն։ Իսկ դա հնարավոր է, հավատացեք, անհնարին ոչինչ չկա։ Մեր երկիրը շատ ու շատ բարդ իրավիճակների մեջ է հայտնվել, երբ որ մենք էինք իշխանության մեջ։ Ժողովուրդը դրա մասին տեղակել չի եղել, թե որտեղ, ինչ սենյակներում, ինչ կուլիսներում, ինչպիսի բարդ խնդիրներ են լուծվել ի նպաստ մեր ժողովրդի, որ մեր ժողովուրդը հանգիստ ապրի, խաղ ապրի, անվտանգ ապրի։ Եվ դրա մասին չեք եկել բարձրաձայնել կամ, չգիտեմ, դեֆերամներ պատմել։ Դա մեր աշխատանքն է, մեր պարտականությունն է, դա մենք արել ենք։ Եթե պետք լինի, էլի կանենք, բայց այսօր խնդիրը, նորից եմ ասում, դրանում չի, ով ուզում է թող իշխանության համար պայքար մղի, սրանք հենց գնան նոր իշխանությունները, ինչքան էլ որ վատը լինեն, ամփոփ լինեն, հաստատ նոր իրականությունը այլ կերպ է, այլ հնարավորություններ է տալու Հայաստանի Հանրապետությանը դուրս գալ այս իրավիճակից, թող ժողովուրդը որոշի ով է իր նոր իշխանությունը։ Բայց սրանք բոլորին են ապացուցել, Մադագասկարի բնակիչներն էլ են արդեն զարմացած, թե սրանք ոնց են մինչև այսօր գոյություն ունեն։ Դեք, ես հասկանում եմ այն մարդկանց, ովքեր իրենց ուղեղների մեջ մեխել են, որ նախկինը չլնի կամ մենակ թե նախկինը չլնի, թող նույնիսկ Նիկոլ լլի, մենակ թե նախկինը չլնի, ես այդ մարդկանց հասկանում եմ։ Հա, ասինքն հա, ես այդ մարդկանց հասկանում եմ, դա հոգեբանական բան է, կան տեխնոլոգիան էլ, որոնց միջոցով այդ մարդկանց հոգեբանության վրա ազդել են, և այդ հոգեբանական ազդեցություն, ասինքն թույլ հոգեբանություն ունեցող մարդիկ կառավարում չեն սիրում, նախկինում պետություն կար, կառավարում կար, ինչ-որ բաներ ստիպելով էին անում մարդկանց, որովհետև պետություն կար, այդպես է կարգը, չկա մի երկիր, որի քաղաքացին չունի պարտականություն։ Հիմա, որ կներեք բարիս համար բարդակի են վերացել, քաոսի են վերացել, չկա պետություն, ով ինչ ուզում անում, իրանց թվում է, թե Նիկոլ իրանց ազատություն է բերել, ոչ, Նիկոլը բերել է իրանց պետության, իրանց ընտանիքի վերջը, ընտանիք պետության իմաստով, ընտանիք, որտեղ պետություններ մի մեծ ընտանիքը, այդ ընտանիքի վերջն է բերել Նիկոլը։ Եվ հիմա իրանց թվում է, թե այս նախկինները որ գան, էլի հարկային գալու է ստուգի, էլ մյուսը գալու է սենց անի, եթե չլինի պետություն, ոչ մեկ էլ չի գալու, թուրքն է գալու, ընդ որում հարկայինով չէ, դուր ու թվանքով։ Հետևաբար, պետք է ուղղակի ընդդիմությունը ինքն իր դեմքով չի կարողանալու մարդկանց կամ շատ բարդ է լինելու մարդկանց համոզել, որ եթե դու քաղաքական պայքարի մեջ ես, ենթադրվում է, որ քաղաքական պայքարը նաև իշխանության համար պայքարը, մարդիկ այդպես են մտածում։ Պրոբլեմն էն է, որ որոշ շրջանակներ մարդկանց չեն հավատում ընդդիմությանը, որ երբ որ ընդդիմությունն ասում է, ես իշխանության համար չեմ պայքարում, ես երկրի համար եմ պայքարում, ես երկիրը ես վիճակից դուրս գալու համար եմ պայքարում, կան մարդիկ, որոնք չեն հավատում, հիմա իրանց իրավունքն է, բայց սա էլ ընդդիմության աշխատանքներից մեկն է, կարողանալ համախմբել, կազմակերպել այնպես իր համակիրների, իր համախոհների միջոցով, որպեսզի արդեն մարդիկ կարողանան վերջնականապես հասկանալ, որ չէ, չի կարելի տանը նստած կործանվել, ոչինչ չանել կործանվել, ղեկը տալ մի մարդու, մի կերպարի, որը բազմաթիվ վթարների հեղինակ է արդեն, բազմաթիվ, և շարունակում այդ վթարներով բոլորին ահաբեկած տանել դեպի անորոշություն։ Մարդկանց հետ պետք ավագի աշխատել ծանդիմության երևի ամենաբարդ հարցերից մեկն է, որ
արգելիներս, մենք իշխանության պայքար չենք անում, այսօր այդ ժամանակը չի, ով ուզում է դո պայքարի իշխանությունը, հեռացրեք սրան, օգնեք հեռացնենք սրան, հետո ում կուզեք ընտրեք, ինչ կուզեք կանեք, ում կուզեք կընտրեք, որևէ մեկը չի կարող դրանից հետո ձեր ձեռքից բռնի, ասի չէ, անպայման պետք է Պողոսին ընտրես կամ Պետրոսին ընտրես. Այսօր դրա ժամանակը չէ, ու ծիծաղելի կլինի, եթե այս իրավիճակում որևէ մեկի իշխանության պայքար մարի, ասինքն ոչ մի բանով չի տարբերվի Նիկոլից, ոչ մի բանով, որտեղ Նիկոլն էլ է իշխանության պայքար մղում, իշխանության մնալու համար, ընդ որում իշխանության մնալը շատ ավելի բարդ բան է, քան իշխանություն վերցնել, այսքանից հետո, եթե դրսից որոշ ուժեր չօգնեին Նիկոլին, նա կյանքում չէր կարող իշխանության մնալ. Պան Զաքարյան, իսկ առաջ ենթադրենք դուք իշխանություն եք վերցնում և հա այսպես ձեր առաջիկան ես դեմարկացիայի դելիմիտացիայի մեջ ավելի շատ դարձավ տարածքներ կապված, ինչպես եք լուծելու, ինչ այն առաջին անելու, նաև աշխարհային հանգամանքը, որ ձեր կուսակցությունը Հայաստանի Եվրոպական ժողովրդական կուսակցության անդամ են և հա այսպես լավ գործիք են Եվրոպայում. Այդ գործոնը ինչպես է կօգտագործելու Ռուսաստանի այսպես ասած գործընկերությունը ինչպես է կօգտագործելու դա։ Դեք մենք նորից եմ ասում իշխանության համար պայքար, մենք մեզ չենք պատկերացնում հաջորդ իշխանություն, այսօր հավատացեք մեր կուսակցության շարքերում, գրասենյակներում չի քննարկվում իշխանության գալու խնդիրը որպես կարևոր խնդիր, նկատում դա չէ պետք է ունենա, որ հարցրել ուզեք։ Ես կարող եմ ասել, թե հաջորդ իշխանությունները ինչ պետք է անեն ըստ մեզ։ Հաջորդ իշխանությունները պետք է նախ առաջին խնդիրը հասարակության կոնսոլիդացիայի հարցը լուծեն, ամենակարևորը ներսում, վերացնեն բոլոր տիպի բաժանարար գծերը, մարդկանց մեջ բերեն համերաշխություն, փոխադարձ հարգանք, դա մեկ ամսվա խնդիր է, մեկ ամսում դա հնարավոր է իրականացնել։ Երկրորդը, ամբողջությամբ վերանայել մեր արտաքին քաղաքականության մեջ տեղի ունեցած բոլոր տիպի ձախողումները, այսօր նույնիսկ մեր ռազմավարական դաշնակիցը մեզ չի վստահում, սրանց ավելի շատ չի վստահում, ամբողջությամբ պետք է նորից կետ առ կետ Ռուսաստանի հետ քննարկել բոլոր այն խնդիրները, որտեղ որ մենք ունենք համատեղ շահեր, ունենալ նոր պայմանավորվածություններ, նոր պայմանագրեր, անվտանգային խնդիրներ, այսինքն 95-97 թվականների հայ-ռուսական պայմանագրերը մի շարք կետերով պետք է վերանայվեն, շատ արագ մշակել ազգային անվտանգության ռազմավարություն, որը այսօր ոչ մի հարցի չի պատասխանում, փոխված ամբողջությամբ նոր իրավիճակ, արևմուտք, արևելք, հարաբերակցության մեջ գտնել բոլոր այն կետերը, որոնք որ Հայաստանի Հանրապետության անվտանգային և կենսական, և սոր ասում կենսական շահեր, դրանք են ամենաառաջնային շահերն են, որոնք որ անփոխարինելի են, որոնց շուրջ, ասես կոպիտ ասեմ, առևտուր անել արգելված է, դրանցից որ մեկն էլ զիջես, հասարակությանդ վտանգի տակ ես դնում, դրանք կենսական շահերն են, մնացած այլ շահեր կարող են լավ, ասենք մի 3 տարի ուշ լինի, մի 4 տարի ուշ լինի, դա փոխարինես այլ խնդիրներով, բայց կենսական շահերի շուրջ առևտուր անել կամ բանակցել չի կարելի, դա պետք է բանակցել միայն և միայն պահելու և զարգացնելու շուրջ, հետևաբար և Միացյալ Նահանգների հետ, և Ֆրանսիայի հետ, և Եվրոմիության շատ այլ երկրների հետ, և մեր հարևան Իրան Իսլամական Հանրապետության հետ, և Չինաստանի Ժողովրդական Հանրապետության հետ, այսինքն մենք ունեցել ենք հսկայական օրակարգ, որը սրանք եկել ամբողջությամբ քանդել են, ավիրել են, հակասությունների մեջ են դրել, անտեսել են, անհետևողական, անլուրջ գործողություններով ուղղակի ստիպել են, որ մեզանից երես թեքեն մեր հիմնական պարտյորները, գործընկերները, բարեկամ երկրները, դա արտաքին քաղաքականության մեջ, ներսում իհարկե շատ կարևոր է, որ հայ-ռուսական ռազմական համագործակցությունը բոլորովին այլ տեսք ստանա, և շատ արագ մենք կարողանանք ոտքի կանացնել և բարոյապես, և ֆիզիկապես, և զինվածության սպառազինության առումով ոտքի կանացնել մեր զինված ուժերը, առանց բանակի քննարկել Հայաստանի Հանրապետության հեռահար ապագան ուղղակի անիմաստ է,
որովհետև ոչ թուրքը, ոչ ադրբեջանցը ուզում եք 10 հատ խաղաղության համաձայնագիր ստորագրեք, դրանով նրանց հետ խաղաղությունը ոչ սկսվելու է, ոչ էլ ավարտվելու է, անընդհատ լարվածությունը միշտ լինելու է, նույն սովետական միության ժամանակ, ով է վստահել ադրբեջանցուն, հա, հետները շփվել են, կարող առևտուրեն արել, գուցե նաև եղել են բարեկամություն անողների օրինակներ, բայց մեծ հաշվով վստահություն որպես այդպիսին ուղղակի չի եղել, որովհետև ձեռագիրը նույնն է եղել, ինչի սովետական միության տարիներին ադրբեջանցիները պակաս հողեր են յուրացրել, հայկական հողեր Հայաստանի Հանրապետությունից, այ ժողովրդից, անհնարին ոչինչ չկա։ Առաջիկայում նաև դեկտեմբերի 18-ին մեր կուսակցության հերթական համագումարի ժամանակ կհնչեր նաև, ես հակիրճ փորձեցի նկարագրեմ, կհնչեր նաև ծրագրային ելույթներ, թե կոնկրետ, ասենք, մեր կուսակցությունը ինչպես է պատկերացնում բոլոր խնդիրների վերաբերյալ առկա լուծումները։ Երկը Մինսկի խմբի ձևաչափը պարտադիր պետք է շարունակի աշխատել և այդ օրակարգը պետք է լինի ազգերի ինքնորոշման իրավունքի իրացումը։ Մի նպատակով, որ Արցախը երբեք չի կարող և չպետք է լինել Ադրբեջանի տարածքում, Ադրբեջանի մաս, որևէ ձևով։ Արցախը պետք է ունենա բոլորովին այլ կարգավիճակ Ադրբեջանից դուրս։ Ինչպիսի կարգավիճակ? Դա արդեն նոր ստեղծված իրավիճակում բազմաթիվ կոմպոնենտներից կախված խնդիր է, որտեվ Արցախը առնվազն լղիմի տեսքով պետք է վերականգնվի և վերջնական կարգավիճակի խնդիրը վերադառնա բանակցային օրակարգ որպես ինքնորոշման իրավունքի իրացման միջազգային հնարավորություն։ Թուրքիան ու Ադրբեջանը վաղը ասելու են, որ Հայաստանի Հանրապետության գոյությունը աննպատակահարմար է, վստահաբար կարող եմ ասել, տվեք թուղթ ստորագրեմ դրա տակ, որ Թուրքիան ու Ադրբեջանը վաղը կամ մյուս օրը, ու քաղաքական առումով վաղը կամ մյուս օրը չեմ ասում նոյեմբերի 13-ին 14-ին, վաղը կամ մյուս օրը հայտարարել են, որ Հայաստանի Հանրապետության գոյությունը ոչ նպատակահարմար է, որպես սուբյեկտ միջազգային իրավունքի ինքնիշխան։ Այսինքն, ինչ ասում Թուրքիան, ինչ ասում Ադրբեջան, այսօր կարևոր չի, դա առավելքան հայտնի է։ Ինչ ասում Հայաստանը, մենք չենք բերելու, իսկ ձեզ թվում է, թե 26 տարի Հայաստանն էր բերում բանակցության շուրջ, Հայաստանը ստիպում էր իր միջազգային գործիքակազմում, որ Ադրբեջանը գա բանակցության շուրջ, իսկ ձեզ թվում է, Հայաստանը երբևէ, բացի Նիկոլից, Ադրբեջանի հետ բանակցել է, ոչ, Հայաստանը Ադրբեջանի հետ չի բանակցել, Հայաստանը բանակցել է Մինսկի խմբի համանախագահաների հետ, որոնք ստիպել են Ադրբեջանին լինել բանակցությունների մեջ, լինել երեք սկզբունքների շրջանակներում և խնդիրը խաղաղ կարգավորման հունով տանել։ Իսկ սրան գնացին սխալ ճանապարհով, դրա համար ամբողջ պատերազմի ընթացքում ոչ մի երկիր չդատապարտեց, ոչ մի երկիր չդատապարտեց Ադրբեջանի ակնհայտ ագրեսը, ընդ որում արգելված ռազմական գործիքակազմ կիրառելով, արգելված միջազգային սկզբունքներով արգելված։ Շնորհակալություն, շնորհակալ եմ։Որովհետև, եթե նույնիսկ շարունակել էր, չէր հաջողելու, նրան թույլ չէին տալու, որ հաջողի։ Կապիտուլանտին պահում են իշխանության միայն մի դեպքում, որպեսզի կապիտուլացիան շարունակվի, որովհետև դա այն իշխանությունն է, որը պատրաստ է իր պետության հաշվին գնալ զիջումների։ Հիմա միջև ուր է գնալու զիջումների։ Մնալու է միայն Երևանը իր շրջակայքով։ Թույլ ենք տալու, համակերպվելու ենք դրա հետ, սա է հարցը, և սա համաժողովրդական հարցը, սա հանդիմություն, իշխանություն, հարաբերությունների հարց չի,
Հանդիմությունը իր համեստ ռեսուրսներով, համեստ հնարավորություններով, ամենօրյա պայքարով, անընդհատ խոսելով, անընդհատ մեկնաբանելով, անընդհատ և փողոցում, և ազգային ժողովում, և տարբեր հարթակներում, դեբատների, հարցադրումների, ակցիաների, դիմադրության շարժումներ կազմակերպելու միջոցով փորձում է մասնակից լինել. Կա նաև կեղծ ընդդիմադիր հատվածը, որոնք որ վստահ եմ Հայաստանի Հանրապետության շահերին չեն ծառայում և ստեղծված են բոլորովին այլ նպատակների համար. Սա ևս պրոբլեմներից մեկն է։ Այլապես ամբողջ ընդդիմությունը այսօր միավորված կլիներ, թեկուզ և նրանք էլ են նույն բանն ասում, թեկուզ և նույն բանն են ասում, բայց ասելն այլ բան է, անելն այլ բան է։ Հետևաբար մենք այսօր ունենք մի իրավիճակ բազմաթիվ անհայտներով հավասարում, որի լուծումը այս իշխանությունները չունեն և չեն կարող ունենալ։ Լսեք, ազգային ժողովում իշխանությունը միակ վայրն է, միակ քաղաքական մարմինն է, որտեղ կառավարությունը հաշվետու է։ Բազմաթիվ հարցադրումներ են արվել։ Մենք չենք լսել թեկուզ մեկ հոդաբախշ բացատրություն, որն է մեր իշխանության քաղաքականություն այս կամ այն հարցի վերաբերյալ։ Խաբեություն, փոխադարձ մեղադրանքներ, փոխադարձ վիրավորանքներ, մանիպուլյատիվ հայտարարություններ, թատրոն, ծեծուջարդ, սա է իշխանության մաքսիմումը, ինչը որ կարողանում են անել։ Սրանք չունեն Հայաստանի Հանրապետությունը այս իրավիճակից դուրս բերելու որևէ թեկուզ փոքր ծրագիր, փոքր հնարավորություն, փոքր պատկերացում անգամ։ Այսքան։ Իրավունքներ, պարոն Զաքարյան, դուք նշեցիք, հա, այս վտանգավոր իրավիճակի մասին, սակայն այն բացեցնելու լուծումը ինչպես եք տեսնում, հա, հետ հանչել այն հանձնարությունները, որոնք մենք վերցրել ենք նոյեմբերի 9-ի և հունվարի 11-ի այսպես ասած հայտարարություններով, թե այլ կերպ եք տեսնում սա, և 3+3 ձևաչափի մասին կուզեի նշեք, թե որքանով է սա մեզ համար որպես հեռանկարային, որովհետև ըստ էության Ռուսաստանն էլ է համաձայն դրան և այս իշխանությունը դեմ չէ։ Տեսեք, քաղաքականության մեջ անհնարին ոչինչ չկա, չկա անհնարի ոչինչ, և շատ իրավիճակներում նույնիսկ անհավանականությունները կարող են պրոֆեսիոնալ քաղաքական գործիչների պարագայում դառնալ շատ հավանական։ Ամբողջ խնդիրը կախված է նրանից, թե շահերը ինչպես են գեներացվում։ Երբ որ մենք կունենանք նորմալ իշխանություն, եթե իհարկե դա շատ ուշ չլինի, իսկ արդեն իսկ մենք կորցնում ենք բոլոր հնարավորությունները, նորմալ իշխանության պարագայում կարելի է ոչ թե վերանայել, կամ ոչ միայն վերանայել, այլ որոշակի վերափոխումներ իրականացնել, այդ թվում նաև նոյեմբերի 9-ի հայտարարությունը, որովհետև առնված նրա երկու կետը կատարված չեն և կատարված չեն Ադրբեջանի կողմից, և ստիպել, որպիսի դրանցում արվեն որոշակի փոփոխություններ։ Այն ինչ որ սրանք կատարել են, ցավոք շատ ափալ-թափալ, հողերի տարածքների հանձնում և այլն և այլն, դա այս պահի դրությամբ անհնարին է որևէ կերպ վերականգնել կամ փոփոխություն մտցնել, անիմաստ է փոփոխություն մտցնել։ Նման պարագայում փոփոխություն պետք է մտցնել աշխարհագրության մեջ, ոչ թե փաստաթղթի տեքստերի մեջ, բայց այն ինչ որ փաստաթղթի տեքստերից այն մասը, որը որ կատարված չէ, դա հմուտ քաղաքականության արդյունքում հնարավոր է վերանայել նոր բանակցությունների միջոցով։ Երկրորդը, ես նկատի ունեմ ինչպես նաև Սյունիքի շուրջ կոմունիկացիաների վերաբերյալ, այնպես էլ Արցախի կարգավիճակի և գերիների վերադարձի վերաբերյալ, սրանք մեկը մյուսի հետ շահկապված են, իսկ սրանք այս իշխանությունները նույնիսկ քաղաքական համարձակություն և կամք չունեն որոշակի հարցեր բարձրաձայն ասել, անտեսում են։ Հաջորդ խնդիրը իհարկե ուժերի, միջազգային կերտելությունների, ովքեր որ տարածաշրջանում ունեն հնարավորություններ, ուժեր, նրանց հետ համաչափ և հետևողական աշխատանք իրականացնելն է։
Այդ ուժերի համադրման, շահերի համադրման արդյունքում շատ հստակ կերպով հնարավոր է Հայաստանի Հանրապետության շահը անվտանգային շահն առաջին հերթին լիարժեք ապահովել, ստիպել Ադրբեջանին հարգել Հայաստանի Հանրապետության անվտանգային և ռազմավարական շահերը, ես ասում եմ ստիպել, ոչ թե խնդրել, ոչ թե համակերպվել, ստիպել բարի բուն իմաստով, իսկ դրա հնարավորությունները կան։ Այսօրվա համաշխարհային զարգացումների դասավորվածությունը մեզ դա թույլ է տալիս։ Սրանք, նորից եմ ասում, կամ դավադիր են, կամ կապիտուլացված և տգետ, և չեն կարողանում դա իրականացնել, կամ չեմ տեսնում դա։ Խելքները չի հերիքում այդքան, ոչ էլ դուխներն է հերիքում։ Հետևաբար, փոխելով իշխանությունները, նորից եմ կրկնում, փոխվում է իրավիճակը Հայաստանում, գալիս է նոր հարաբերակցություն, նոր օրակարգ, և այդ օրակարգը լիարժեք իրատեսական օրակարգ է։ Այո, հնարավոր է իրականացնել վերանայումներ, այո, հնարավոր է Սյունիքի հատվածում ամբողջությամբ փոխել իրերի դասավորվածությունը այնպես, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը լինի իր սուվերեն տարածքի բոլոր տիպի կոմունիկացիաների նկատմամբ միակ վերահսկողը և միակ թելադրողը։ Միակ։ Ինչ վերաբերում է 3+3-ին, ապա այդ պրոյեկտը, որը որ առաջարկվել է, առնվազն երկու խնդիր ունի, որոնք որ պետք է ամբողջությամբ հասկանալ։ Ես կարծում եմ, որ 3+3-ը Հայաստանի Հանրապետության շահերի տեսանկյունից այս պահին դեռևս չի արտահայտում, քանի դեռ լիարժեք չի օրակարգի վրա, քանի դեռ լիարժեք տեսք չի ստացել Արցախի խնդրի կարգավորման օրակարգը, և քանի դեռ Հայաստանի Հանրապետության անվտանգային գոտին սահմանազատումներ և սահմանանշումներ, հասկացությունները, գործողությունները չեն կապակցվել Լեռնային Ղարաբաղի կարգավորման գործընթացի հետ, և չկան հավասարակշռող այն բոլոր մեխանիզմները, որ պարագայում Հայաստանի Հանրապետությունը ինչ փաստարկներ և ինչ արգումենտներ պետք է կիրառի։ Իսկ դա քաղաքականություն է, դա խաբեություն չէ, դա այսպես վերկենալ ելույթ ունենալ մարդկանց խաբել չէ, դա միմոսություն անել չէ, ինչպես որ ծրանք անում են, դա գժի տեղ դնել չի իրանց, ինչպես որ գժի տեղ դրեցին ու ամբողջ երկիրը հասցրեցին ես աղետի։ Հետևաբար կան հնարավորություններ և իրական հնարավորություններ լիարժեք գործընկերություն կառուցելու, դաշնակիցներ իրական ոչ թե նոմինալ դաշնակիցների կամ դաշնակցային գործողություններով դուրս գալ և շատ արագ դուրս գալ ես իրավիճակից, շատ արագ, և ստեղծել բոլոր պայմանները, որպեսզի արցախցիները վստահ լինեն, որ Արցախում ապրելով առնվազն անվտանգային խնդիրը երկարաժամկետի համար լուծված, իսկ մեզ այսօր պետք է, որպեսզի Արցախում արցախցիները հանկարծ Արցախից դուրս գալու որևէ մտադրություն չունենան։ Իսկ եթե այսպես շարունակվի, սրանք մնան իշխանության, մենք Արցախն ենք ցավը կորցնել։ Ուրեմն սրանք ասում են, մենք շատ ճանապարհներ ենք կառուցել, ասֆալտապատել, չէ, բայց չեն ասում, որ 3 անգամ ավելի շատ ճանապարհ ասֆալտապատված, հանձնել են թշնամուն, հանձնել են թշնամուն, չեն ասում, որ այդ բանը, ինչ-որ գյուղում ասֆալտապատված ճանապարհը Հայաստանի Հանրապետության անվտանգության խնդիրը չի լուծելու, այդ գյուղացիների խնդիրն է 3 տարով ասենք թե լուծելու, բայց Հայաստանի Հանրապետության անվտանգության խնդիրը ինչ-որ գյուղում ասֆալտ անելու մեջ չի։ Հետևաբար ես հասկանում եմ, որ մարդկանց ոնց կարելի է խաբել, բայց արդյոք մենք ապրում ենք այն ժամանակամիջոցում, որ մարդկանց խաբելն արդարացվում է։
Այսինքն ես ձեզ խափեմ, փաղաքշեմ, ձեզ ջան ու ջիգար ասեմ, բայց ձեր ամբողջ տունը, գույքը, գոյության իրավունքը, անվտանգության իրավունքը ձեռքներիցդ վերցնեմ։ Մի օր էլ հենց որ արդեն էլ չխափեմ, հասկանաք, որ ինչ ա կատարվել ձեր հետ։ Հետևաբար ընդդիմությունը պետք է կարողանա հասարակությանը հետ խոսելուն զուգահեռ, ուղղակի մեր մարդիկ, որից եմ ասում, մեր քաղաքացիներ, մեր ժողովրդին պետք է լրատվամիջոցներն էլ այս գործում շահագրգիռ լրատվամիջոցները լիարժեք ներգրավեն, որ մարդկանց բացատրեն հարգելիներս, այստեղ իշխանության նախկինի ներկայի պատերազմ կամ բան չի, պայքար չի, ոչ մի նախկին չի ցանկանում վերադառնալ իշխանության, ոչ մի, բայց բոլոր նախկիները ունենալով, նախկին պայմանական եմ, հա, ասում ես, կարծրատիպերի լեզվով, որովհետև պարզ չի, թե այսօր Նիկոլի մոտ ավելի շատ նախկին կա, քան ընդդիմության շարքերում, Նիկոլի թիմ ցուցակները, որ վերցնեք նայեք, բոլոր նախկիններն են, ինչևից է, պայքարը նախկինի ներկայի մեջ չի, պայքարը մենք ուզում ենք ունենալ մեր սեփական պետությունը, մեր երեխաներին, մեր թոռներին ժառանգել Հայաստան, թե բոլորս պատրաստ ենք վաղը մյուս օրը ստեղ ինչ կա չկա հանձնել թուրքերին և գնալ դառնալ լրացնել 7 միլիոնանոց սփյուռքի շարքերը, դառնալ 10 միլիոն սփյուռք անհայրենիք։ Մեր բանակը միշտ էլ եղել է պաշտպանական։ Այ Նիկոլը լավ կաներ, այդ հարցին պատասխաներ, ինքն իր արած այն արտահայտությանը, որ երբ որ նախկին պաշտպանության նախարներից մեկն ասեց նոր պատերազմ, նոր տարածքներ, իրեն հարցրեցին, բա ինչ է ասում քո պաշտպանության նախարարը, ասում է, ես եմ իրան ասել, եթե այլ բան ասել, ես իրան աշխատանքից կազատեի, հիշում եք Նիկոլի այդ հայտարարությունը, այսինքն ինչ, այն ժամանակ հարցակվող բանակ էր, տարածք նվաճող բանակ էր, հիմա բանը դարել է պաշտպանական բանակ, բոլոր բանակներն էլ աշխարհի պաշտպանական բանակ են, ուրեմն որ Սիրիայի տերորիստական խմբավորումներին էլ հարցնեք, ասելով մենք պաշտպանություն ենք իրականացնում, մենք հարձակում չենք իրականացնում, աշխարհում չկա հարձակվողական բանակ, յուրաքանչյուր զինված ուժեր ունի մեկ նպատակ, իր պետության տարածքային ամբողջականությունն ապահովել, իր ժողովրդի ֆիզիկական անվտանգությունն ապահովել, դրա համար եթե անհրաժեշտ է մարտական գործողությունների մեջ նաև հակառակորդին դեպի իր տարածքի խորքը ետ մղել, դա չի նշանակում նվաճողություն, դա նշանակում է մարտական գործողությունները հետ մղել քո սահմաններից, քո բնակավայրերից, նվաճողություն նա է, որ դու ագրեսիա ես իրականացնում, իսկ Հայաստանի Հանրապետությունը երբեք իր ստեղծման օրվանից Հայաստանի Հանրապետության զինված ուժերը իրենց առջև ագրեսիայի խնդիր երբեք չեն ունեցել, հակառակը նրանց խնդիրն էր հակառակորդի ագրեսիան կասեցնել և հետ մղել, այնպես որ թող Նիկոլը անիմաստ հայտարարություններ չանի, Ադրբեջանի ականջները շոյող հայտարարություններ չանի, դա վախեցած մարդու հայտարարություն, այսինքն առաջի դասարանցին ասի, որ իր նպատակը տառերը սովորել, նա ով չգիտի, որ առաջի դասարանցու նպատակը տառերը սովորելը պետք է լինի, այսինքն դա նման հայտարարություն ինքը մեր լսարանի, մեր ժողովրդի համար չի անում, դա Ադրբեջանի համար անում, որ հանգիստ եղեք, այ ժողովուրդը լրիվ թուլացած, լրիվ բանից ընկած, այսպես ասած, բարոյալքված վիճակում է գտնվում, դուք ոնց ուզում եք ձեր խնդիրները լուծեք, իրականում այսօր Ադրբեջանի բանակը և զինված ուժերը շատ ավելի բարոյալքված վիճակում են, շատ ավելի թույլ վիճակում են, անկարող վիճակում են, և եթե մենք նորմալ իշխանություններ ունենայինք, Ադրբեջանը այսքանից հետո խելոք կգար կնստեր սեղանի շուրջ, ոչ թե սրանց հետ կխոսեր այնպես, ինչպես ինքնակամենում։
Պարոն Զաքարյան, դուք նշեցիք, որ իրավական եւ սահմանադրական ճանապարհով է նաեւ պետք լուծում ունենալ, լուծում գտնել, հա, դեռ հույսեր կապում եք սահմանադրական դատարանի հետ եւ տարածքային ամբողջականության երաշխավոր էր նաեւ հանրապետության նախագահը, սակայն ասում եմ, ես այդ հարցերում, ինչպես ասած, կոմպետենտություն չունեմ։ Ինչ կասեք եւ սահմանադրական դատարանի եւ հանրապետության նախագահի դրության մասին։ Իրենք ասելիք չունեն, թե՞ կուս ճանապարհ հանձնելու հարցում։ Telegram անլիքում։ Ինչ պետք է ես ասեմ մի բանի մասին, որը առավել քան ակնհայտ է։ Որի շուրջ մեր բակի երեխաներն են արդեն հումորով եւ հեգնանքով խոսում, որի վերաբերյալ։ Ինչ պետք է ես ասեմ, հիմա ցավալի է, առավազն ցավալի է։ Ես ընդամենը ոստիկանության օրինակ բերեցի, բայց ցավոք մնացած բոլոր պետական կառույցներն էս անտարբերության եւ պետությունը սեփական ձեռքերով խեղդելու գործով են զբաղված, այդ թվում նաեւ հանրապետության նախագահը։ Դեք մենք ռուսական ասացվածքը, չէ՞, մայախատս կրայես իրավիճակը հանցագործության է հավասար։ Բոլոր նրանք, ովքեր տեսնում, հասկանում են եւ լռում են կամ համակերպվում են, ոչ մի բանով պակաս չի նրանց գործած մեղքը այս կապիտուլանտների գործած մեղքից։ Հետևաբար, թող ոչ մեկ հետո չասի, բա ես գիտես, պատմությունը միևնույնն է, բոլորին է անդրադառնալու, բոլորին։ Աստված մի հարած է, որ այդ պատմությունը հենց այդպես ողբերգական էլ ավարտվի։ Ես հույս ունեմ, որ մենք կարողանալու ենք փոխել պատմությունը, մեր պետության պատմությունը, այս ողբերգական էջը մենք թերթելու ենք, դուրս են գալու շատ ավելի հուսադրող, շատ ավելի ամուր, շատ ավելի հեռանկարային եւ Հայաստանի Հանրապետության բնականոն զարգացման բոլոր ռեսուրսներն ապահովված նոր էջ։ Բայց դա անելու ենք առանց Նիկոլի, առանց Նիկոլիզմի։ Նիկոլիզմը պետք է պատասխան տա հայ ժողովրդի առաջ։ Ես չեմ ասում, որ ամեն ինչում իրենք մեղավոր են, բայց գլխավորում, ամենագլխավորում, այսինքն քաղաքական որոշումները կայացնող, ովքեր են եղել, դա ոչ ոստիկանությունն է եղել, ոչ զինված ուժերը, ոչ մյուսը, ոչ մյուսը, քաղաքական որոշման արդյունքում ենք մենք այս ողբերգական իրավիճակում հայտնվել։ Կարող է ինչ-որ մի զորամասի հրամանատար վատա կատարել իր պարտավորությունը, մի ինչ-որ դասակ վատա կռվել կամ վատա կատարել իր մարտական առաջադրանք, կարող է, աշխարհում չկա այդպիսի բանակ իդեալական բոլոր խնդիրները լուծող, բայց ով է քաղաքական պատասխանատուն երկրի, պատմությունը դա է հարցնում։ Եվ հետևաբար նաև սրանք պատասխանատու պետք է լինեն, իսկ մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի դուրս գանք այս ողբերգական իրողությունից, իրականությունից, փոխենք մեր պետության այս ընթացքը, փոխենք նրա օրակարգերը, աշխարհին ներկայանանք նոր քաղաքական դեմքերով, նոր քաղաքական օրակարգով, նոր քաղաքական ասելիքով եւ ստիպենք, որպեսզի հաշվի նստեն։ Իսկ դա հնարավոր է, հավատացեք, անհնարին ոչինչ չկա։ Մեր երկիրը շատ ու շատ բարդ իրավիճակների մեջ է հայտնվել, երբ որ մենք էինք իշխանության մեջ։ Ժողովուրդը դրա մասին տեղակել չի եղել, թե որտեղ, ինչ սենյակներում, ինչ կուլիսներում, ինչպիսի բարդ խնդիրներ են լուծվել ի նպաստ մեր ժողովրդի, որ մեր ժողովուրդը հանգիստ ապրի, խաղ ապրի, անվտանգ ապրի։ Եվ դրա մասին չեք եկել բարձրաձայնել կամ, չգիտեմ, դեֆերամներ պատմել։ Դա մեր աշխատանքն է, մեր պարտականությունն է, դա մենք արել ենք։ Եթե պետք լինի, էլի կանենք, բայց այսօր խնդիրը, նորից եմ ասում, դրանում չի, ով ուզում է, թող իշխանության համար պայքար մղի։ Սրանք հենց գնան, նոր իշխանությունները, ինչքան էլ որ վատը լինեն, ամփորձ լինեն, հաստատ նոր իրականությունը այլ կերպ է, այլ հնարավորություններ է տալու Հայաստանի Հանրապետությանը դուրս գալ այս իրավիճակից։ Թող ժողովուրդը որոշի, ով է իր նոր իշխանությունը, բայց սրանք բոլորին են ապացուցել, Մադագասկարի բնակիչներն էլ են արդեն զարմացած, թե սրանք ոնց են մինչև այսօր գոյություն ունենում։ Արդյոք հնդիմության պայմանը
աշխարհի ձևաչափը ձեր կարծիքով վերանայման կարիք ունի թե ոչ։ Առհասարակ դրացնեմ էլի մարտավարության, որովհետև ընտրությունները ցույց տվեցին, որ ժողովրդը չի հասկանում, որ հնի նորի վերապայքար չի, այսինքն ի՞նչ մարտավարություն։ Գիտեք, ես հասկանում եմ այն մարդկանց, ովքեր իրենց ուղեղների մեջ մեխել են, որ նախկինը չլինի կամ մենակ թե նախկինը չլինի, թող նույնիսկ Նիկոլ լինի, մենակ թե նախկինը չլինի, ես այդ մարդկանց հասկանում եմ։ Հա, այսինքն հա, ես այդ մարդկանց հասկանում եմ, դա հոգեբանական բան է, կան տեխնոլոգիան էլ, որոնց միջոցով այդ մարդկանց հոգեբանության վրա ազդել են, և այդ հոգեբանական, այսինքն թույլ հոգեբանություն ունեցող մարդիկ կառավարում չեն սիրում, նախկինում պետություն կար, կառավարում կար, ինչ-որ բաներ ստիպելով էին անում մարդկանց, որովհետև պետություն կար, այդպես է կարգը, չկա մի երկիր, որի քաղաքացին չունի պարտականություն։ Հիմա, որ կներեք բարիս համար բարդակի են վերածել, քաոսի են վերածել, չկա պետություն, ով ինչ ուզում անում, իրանց թվում է, թե Նիկոլ իրանց ազատություն ա բերել, ոչ, Նիկոլը բերել է իրանց պետության, իրանց ընտանիքի վերջը, ընտանիք պետության իմաստով, ընտանիք, որտեղ պետություններ մի մեծ ընտանիքը, այդ ընտանիքի վերջն ա բերել Նիկոլը։ Եվ հիմա իրանց թվում է, թե հեսա նախկինները որ գան, էլի հարկայինը գալու աստուգի, էր մյուսը գալու ասենց ան, էր մյուսը, եթե չլինի պետություն, ոչ մեկ էլ չի գալու, թուրքն ա գալու, ընդվորում հարկայինով չէ, դուրու թվանքով։ Հետևաբար, պետք է ուղղակի ընդդիմությունը ինքն իր դեմքով չի կարողանալու մարդկանց կամ շատ բարդ ա լինելու մարդկանց համոզել, որ եթե դու քաղաքական պայքարի մեջ ես, ենթադրվում ա, որ քաղաքական պայքարը նաև իշխանության համար պայքարը, մարդիկ այդպես են մտածում։ Պրոբլեմն էն ա, որ որոշ շրջանակներ մարդկանց չեն հավատում ընդդիմությանը, որ երբ որ ընդդիմությունն ասում ա, ես իշխանության համար չեմ պայքարում, ես երկրի համար եմ պայքարում, ես երկիր ես վիճակից դուրս գալու համար եմ պայքարում, կան մարդիկ, որոնք չեն հավատում, հիմա իրանց իրավունքն ա, բայց սա էլ ընդդիմության աշխատանքներից մեկն է, կարողանալ համախմբել, կազմակերպել այնպես իր համակիրների, իր համախոհների միջոցով, որպեսզի արդեն մարդիկ կարողանան վերջնականապես հասկանալ, որ չէ, չի կարելի տանը նստած կործանվել, ոչինչ չանել, կործանվել, ղեկը տալ մի մարդու, մի կերպարի, որը բազմաթիվ վթարների հեղինակ է արդեն, բազմաթիվ, և շարունակում այդ վթարներով բոլորին հավաբեկած տանել դեպի անորոշություն։ Մարդկանց հետ պետք ա ուղղակի աշխատել, սա ընդդիմության երևի ամենաբարդ հարցերից մեկն է, որ արգելիներս, մենք իշխանության պայքար չենք անում, այսօր այդ ժամանակը չի, ով ուզում ա թող պայքարի իշխանությունը, հեռացրեք սրան, օգնեք հեռացնենք սրան, հետո ում կուզեք ընտրեք, ինչ կուզեք կանեք, ում կուզեք կընտրեք, որևէ մեկը չի կարող դրանից հետո ձեր ձեռքից բռնի, ասի չէ, անպայման պետք ա Պողոսին ընտրես կամ Պետրոսին ընտրես, այսօր դրա ժամանակը չէ, ծիծաղելի կլինի, եթե այս իրավիճակում որևէ մեկը իշխանության պայքար մարի, այսինքն ոչ մի բանով չի տարբերվի Նիկոլից, ոչ մի բանով, որտեղ Նիկոլն էլ ա իշխանության պայքար մղում, իշխանության մնալու համար, ընդ որում իշխանության մնալը շատ ավելի բարդ բան ա, քան իշխանություն վերցնել, այսքանից հետո եթե դրսից որոշ ուժեր չոգնեին Նիկոլին, նա կյանքում չէր կարող իշխանության մնալ։ Անձնական Սերգեյ Առաքելյան 24+, պարոն Զաքարյան, իսկ առաջ ենթադրենք իշխանություն եք վերցնում, և հա, այսպես ձեր առաջիկան էս դեմարկացիայի, դելիմիտացիայի մեջ առաջիկա դարձավ տարածքների կապված, ինչպես եք լուծելու, ինչ այն առաջին անելու, նաև աշխարհային հանգամանքը, որ ձեր ուսուցիչն ա, Հայաստանի եվրոպական ժողովրդական կուսակցության անդամ են, և հա, այսպես լավ գործիք են Եվրոպայում, այդ գործոնը ինչպես եք օգտագործելու, Ռուսաստանի այսպես ասենք գործընկերություն ինչպես եք օգտագործելու։ Դեք, մենք նորից եմ ասում, իշխանության համար պայքար, մենք մեզ չենք պատկերացնում, մենք մեզ չենք պատկերացնում հաջորդ իշխանություն, այսօր հավատացեք մեր կուսակցության շարքերում, գրասենյակներում չի քննարկվում իշխանության գալու խնդիրը որպես կարևոր խնդիր։ Դե նկատում եմ, որ չէ պետք է ունենա, որ հարցրեք ուզեք։ Ես կարող եմ ասել, թե հաջորդ իշխանությունները ինչ պետք է անեն ըստ մեզ։ Հաջորդ իշխանությունները պետք է նախ առաջին խնդիրը հասարակության կոնսոլիդացիայի հարցը լուծեն,
ամենակարևորը ներսում։ Վերացնեմ բոլոր տիպի բաժանարար գծերը, մարդկանց մեջ բերեն համերաշխություն, փոխադարձ հարգանք։ Դա մեկ ամսվա խնդիր է, մեկ ամսում դա հնարավոր է իրականացնել։ Երկրորդը, ամբողջությամբ վերանայել մեր արտաքին քաղաքականության մեջ տեղի ունեցած բոլոր տիպի ձախողումները։ Այսօր նույնիսկ մեր ռազմավարական դաշնակիցը մեզ չի վստահում, սրանց ավելի շատ չի վստահում։ Ամբողջությամ պետք է նորից կետ առ կետ Ռուսաստանի հետ քննարկել բոլոր այն խնդիրները, որտեղ որ մենք ունենք համատեղ շահեր, ունենալ նոր պայմանավորվածություններ, նոր պայմանագրեր, անվտանգային խնդիրներ, այսինքն 95-97 թվականների հայ-ռուսական պայմանագրերը մի շարք կետերով պետք է վերանայել։ Շատ արագ մշակել ազգային անվտանգության ռազմավարություն, որը այսօր ոչ մի հարցի չի պատասխանում, փոխված ամբողջությամբ նոր իրավիճակ։ Արևմուտք, արևելք, հարաբերակցության մեջ գտնել բոլոր այն կետերը, որոնք որ Հայաստանի Հանրապետության անվտանգային և կենսական, և սոր ասում կենսական շահեր, դրանք են ամենաառաջնային շահերն են, որոնք որ անփոխարինելի են, որոնց շուրջ, ասած կոպիտ ասեմ, առևտուր անել արգելված է, դրանցից որ մեկն էլ զիջես, հասարակությանդ վտանգի տակ ես դնում։ Դրանք կենսական շահերն են։ Մնացած այլ շահեր կարող են, լավ ասենք, մի 3 տարի ուշ լինի, մի 4 տարի ուշ լինի, դա փոխարինես այլ խնդիրներով, բայց կենսական շահերի շուրջ առևտուր անել կամ բանակցել չի կարելի, դա պետք է բանակցել միայն և միայն պահելու և զարգացնելու շուրջ։ Հետևաբար և Միացյալ Նահանգների հետ, և Ֆրանսիայի հետ, և Եվրոմիության շատ այլ երկրների հետ, և մեր հարևան Իրանի Իսլամական Հանրապետության հետ, և Չինաստանի Ժողովրդական Հանրապետության հետ, այսինքն մենք ունեցել ենք հսկայական օրակարգ, որը սրանք եկել ամբողջությամբ քանդել են, ավիրել են, հակասությունների մեջ են դրել, անտեսել են, անհետևողական, անլուրջ գործողություններով ուղղակի ստիպել են, որ մեզանից երես թեքեն մեր հիմնական պարտյորները, գործընկերները, բարեկամ երկրները, դա արտաքին քաղաքականության մեջ։ Ներսում, իհարկե, շատ կարևոր է, որ հայ-ռուսական ռազմական համագործակցությունը բոլորովին այլ տեսք ստանա, և շատ արագ մենք կարողանանք ոտքի կանացնել և բարոյապես, և ֆիզիկապես, և զինվածության սպառազինության առումով ոտքի կանացնել մեր զինված ուժերը, առանց բանակի քննարկել Հայաստանի Հանրապետության հեռահար ապագան ուղղակի անիմաստ է, որովհետև ոչ թուրքը, ոչ ադրբեջանցը, ուզում եք 10 հատ խաղաղության համաձայնագիր ստորագրեք, դրանով նրանց հետ խաղաղությունը ոչ սկսվելու է, ոչ էլ ավարտվելու է, անընդհատ լարվածությունը միշտ լինելու է, նույն սովետական միության ժամանակ ով է վստահել ադրբեջանցուն, հա հետները շփվել են, կարող առևտուր են արել, գուցե նաև եղել են բարեկամություն անողների օրինակներ, բայց մեծ հաշվով վստահություն որպես այդպիսին ուղղակի չի եղել, որովհետև ձեռագիրը նույնն է եղել, ինչի սովետական միության տարիներին ադրբեջանցները պակաս հողեր են յուրացրել, հայկական հողեր Հայաստանի Հանրապետությունից, հայ ժողովրդից, անհնարին ոչինչ չկա։ Առաջիկայում նաև դեկտեմբերի 18-ին մեր կուսակցության հերթական համագումարի ժամանակ կհնչեր նաև, ես հակիրճ փորձեցի նկարագրեմ, կհնչեր նաև ծրագրային ելույթներ, թե կոնկրետ ասենք մեր կուսակցությունը ինչպես է պատկերացնում բոլոր խնդիրների վերաբերյալ առկա լուծումները։ ԵՀԿ Մինսկի խմբի ձևաչափը պարտադիր պետք է շարունակի աշխատել, և այդ օրակարգը պետք է լինի ազգերի ինքնորոշման իրավունքի իրացումը, մի նպատակով, որ Արցախը երբեք չի կարող և չպետք է լինել Ադրբեջանի տարածքում, Ադրբեջանի մաս, որևէ ձևով։ Արցախը պետք է ունենա բոլորովին այլ կարգավիճակ Ադրբեջանից դուրս։ Ինչպիսի կարգավիճակ, դա արդեն նոր ստեղծված իրավիճակում բազմաթիվ
կոմպոնենտներից կախված խնդիր է, որտեղ Արցախը առնվազն լղիմի տեսքով պետք է վերականգնվի, և վերջնական կարգավիճակի խնդիրը վերադառնա բանակցային օրակարգ, որպես ինքնորոշման իրավունքի իրացման միջազգային հնարավորություն։ Թուրքիան ու Ադրբեջանը վաղը ասել են, որ Հայաստանի Հանրապետության գոյությունը աննպատակահարմար է, վստահաբար կարող եմ ասել, տվեք թուղթ ստորագրեմ դրա տակ, որ Թուրքիան ու Ադրբեջանը վաղը կամ մյուս օրը, ու քաղաքական առումով վաղը կամ մյուս օրը չեմ ասում, նոյեմբերի 13-ին 14-ին, վաղը կամ մյուս օրը հայտարարել են, որ Հայաստանի Հանրապետության գոյությունը ոչ նպատակահարմար է, որպես սուբյեկտ միջազգային իրավունքի ինքնիշխան։ Այսինքն, ինչ ասում Թուրքիան, ինչ ասում Ադրբեջան, այսօր կարևոր չի, դա առավելքան հայտնի է։ Ինչ ասում Հայաստանը, մենք չենք բերելու, իսկ ձեզ թվում է, թե 26 տարի Հայաստանն էր բերում բանակցությունների շուրջ, Հայաստանը ստիպում էր իր միջազգային գործիքակազմում, որ Ադրբեջանը գա բանակցությունների շուրջ, իսկ ձեզ թվում է, Հայաստանը երբևէ, բացի Նիկոլից, Ադրբեջանի հետ բանակցել է։ Ոչ, Հայաստանը Ադրբեջանի հետ չի բանակցել, Հայաստանը բանակցել է Մինսկի խմբի համանախագահաների հետ, որոնք ստիպել են Ադրբեջանին լինել բանակցությունների մեջ, լինել երեք սկզբունքների շրջանակներում և խնդիրը խաղաղ կարգավորման հունով տանել։ Իսկ սրան գնացին սխալ ճանապարհով, դրա համար ամբողջ պատերազմի ընթացքում ոչ մի երկիր չդատապարտեց, ոչ մի երկիր չդատապարտեց Ադրբեջանի ակնհայտ ագրեսը, ընդ որում արգելված ռազմական գործիքակազմ կիրառելով, արգելված միջազգային սկզբունքներով արգելված։ Կան այլ հարցեր։ Շնորհակալություն, շնորհակալ եմ։